Բարև ձեզ, այրականում ծրագիրն է, ես Նազարի Բաղդասարյանը։ Նախնդրական քարոշչությունը մոտենում է իր ավարտին, սա նշանակում է, որ պետք է իմի բերել արածը եւ հասկանալ, թե քաղաքական ուժերը ինչ պաշարով, ինչ ձեռագրով ու ընտրողների ինչ ցանկով են գնում դեպի ընտրություններ։ Ապրիլի 2-ը սարերի ետևում չէ։ Ինչ է այս ընթացքում կատարվել իրականում, հարցերը մեր ծրագրի ընթացքում կքննարկենք միասին։ Մնացեք մեզ հետ։ Հարգելի հեռուստադիտողներ, այսօր տաղավարում կզրուցենք հայ հեղափոխական դաշնակցության կողմից առաջադրված պատգամավորի թեկնածու Ռոմիկ Մանուկյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ուրախ եմ, որ մեր տաղավարում եք, պարոն Մանուկյան, թեկնածու, որը առաջադրված է եւ տարածքային ցուցակով, եւ համապետական ցուցակում բարձր հորիզոնականներում է գտնվում, եւ մենք եկեք խոսենք, թե հոյդան այս քարոշչության ընթացքում ինչ հասցրեց անել, ու հայ հեղափոխական դաշնակցությունը որպես կուսակցություն, որպես քաղաքական ուժ ինչով է գնում ընտրությունների։ Քարոշչությունների ընթացքում փորձեցինք մենք այս մնացել է չնայած մի քանի օր, փորձեցինք ներկայացնել դաշնակցության անցած ուղին, իր որտեգրած ծրագիրը առաջիկա տարիներին եւ այն մոտեցումները, որ ունի դաշնակցությունը, եւ նոր կառավարման այս համակարգում, պարլամենտական կառավարման համակարգում փորձեցինք հասանելի դարձնել մեր բոլոր ընդրողներին։ Քարոշչությունը գնաց տարբեր ձևաչափերով, իմ մոտ անմիջական ժողովրդի հետ շփումը փորձեցի կազմակերպել անմիջական շփումներով, գյուղերով այցելություններ առանց որևէ թիմի, բոլոր տեղերում, որտեղ մի քանի հոգի մարդիկ են կանգնած կամ նստած, մոտենում է և ներկայացնում է դաշնակցության տեսակետը, դաշնակցության ծրագրերը և լինում էր անմիջական զրույցներ։ Իշքանով հաջողվեց, չեմ կարող ասել, բայց գնադականը կլինի ամսի 2-ին։ Ամեն դեպքում փորձեցինք ներկայացնել դաշնակցությանը որպես քաղաքական կուսակցություն, որպես ազգային կուսակցություն, իր ռեյտինգային տեխնազուներով, իր անցած ճանապարով։ Սարմանկյան, ի տարբերություն այստեղ մյուս քաղաքական ուժերի, որոնք մասնակցում են ընտրապայքարին, բացի դաշնակցությունից մյուս քաղաքական ուժերը խնդիր ունեին ներկայանալու 1-2 դեպքում բացառությամբ, որովհետև կար որոշակի կատարված աշխատանք, իսկ դաշնակցությունը ուներ անցած ուղի եւ կարծես թե սկզբունքներն ու ծրագրերը նորություն չէին։ Մեծ հաշվով ասած, ձեր հանդիպումների ընթացքում ընտրողներին նոր բան չէիք ասում, չէ՞։ Սկզբունքների, ծրագրերից, գաղափարներից ես չեք կանգնել, փորձում եք շարունակել այսօր էլ։ Ես նախ պետք է ներողություն հայտնեմ այն համակներին, որին չի հաջողվել հանդիպումներ կազմակերպել։ Ամեն դեպքում կուզենայի, որ բոլոր համայնքներում ներկա լինել։ Արդեն 10 տարի չեմ աշխատում, բայց փոփոխություններ որոշակի տեսնում եմ, մարդիկ շատ դեպքերում հիշում են, եւ այստեղ ասեմ, ճիշտ կլներ հանդիպումներ բոլոր համայնքներում, չստացվեց իմ մոտ, իմ ներողություն եմ ասում բոլորին, բոլոր համայնքները, որը մասնակցությունը չեմ ունեցել։ Դաշնակցությունը իր անցած ճանապարհով միշտ եղել է այնտեղ, որտեղ ազգը խնդիր է ունեցել։ Շիրակի մարզում առաջինը, երբ երկրաշարժի անմիջապես հետո դաշնակցությունը իր ներկայությունը ունեցավ, առաջին տնագային, ասեմ, թաղամասերը, որը ձևավորվավ դպրոց, Մորիեմ անկան կենտրոն, Ախուրյանում, Կրաշենում, Ամասիայում, Մերկուր կառույցների միջոցով էր, և աղետի գոտում այդ օրերին ինչ էր նշանակում տուն ստանալ, մեր հայրենակիցները գիտեն, դաշնակցության շնորհիվ առաջի գործընթաց եղավ։ Այնտեղ, որտեղ խնդիր կա հայապապանության, անվտանգության, դաշնակցությունը անկախ իրավիճակից իր առաջի ձեռքն է մեկնում և ամեն իր ունեցած հնարավորությունը օգտագործում է օգնելու մեր հայրենակիցներին։ Շարունակությունը, ես ուզում եմ անդրադառնալ հենց մարզի կտրվածքով, որտեվ մենք նաև մարզում ենք ներկայացնում, ուզում եմ, որ մեր հայրենակիցները Շիրակի մարզում իմանան, որ դաշնակցությունը ինչ է արել, ոնց է անցել այս ճանապարհը։ Այսինքն գործուն մասնակցություն ունեցել է դաշնակցության վերջին տարիների ընթացքում, առաջի հանրապետություն եւ այլն, ոնց է ձևավորվել։ Ես ուզում եմ, որ մեր ժողովուրդը այսօր գնահատի նաև տեղի մեր ընկերների իրենց անցած ճանապարհի միջոցով, որովհետև մենք
մասնակցությունը կունեցա եւ քաղաքական հողի վրա եւ ազգային ազատագրական պայքարում եւ աղետի գոտու վերականգնման աշխատանքներում։ Բոլոր ուղություններով դաշնակցություն ներկա եղել նաեւ Շիրակի մարզում։ Օրինակ զբերեցի այդ թաղամասերի կառուցման գործընթացում, ասեմ երևի առաջինն էր, որ իրավարտին հասցրեց բնակարանների։ Քանակը քիչ էր, 50 բնակարան Համասյայում, Ախուրյանում, Կրաշենում, բայց դա շատ կարևոր էր եւ դրական առումով հուսադրող էր մարդկանց, որպեսզի չբացակային, այլ մնային տեղում եւ շենակառուցային, շենացնային իրենց համայնքները, որը ավերված էր այդ օրերին։ Արցախյան ազատամարտին նաեւ մենք ունեցանք մեր ճոգատների առանձին մակերտությունը Շիրակի մարզում եւ այստեղից ձևավորվեցին այն ճոգատները, որոնք սկզբնական շրջանում ազնվորված ճոգատներ էին, իշխան մակերտչյան ճոգատ առանձին խմբեր, հետագայում դարձան մեր առանձնադուկ գումարտակի հեն կորիզը եւ մեր մարտիկները մասնակցեցին Արցախյան ազատամարտի մինչեւ պայքարի մինչև վերջին օրը։ Այսինքն կուսակցության այն ընդգծված գծերը, որոնք եղել են, արտացոլված են նաև մեր մարզում, մեր մարզի դաշնակցական ընկերների մեջ։ Այս շեշտադրումը, ներկայացնել, որ այն քաղաքականությունը, որը կուսակցությունը որտեղ գրել էր, ու կուսակցությունը շարունակում է մինչև օրս, բոլոր ուղություններով դաշնակցությունը Շիրակի մարզում մեր ընկերներով, մեր ներկայությամբ ներկա են եղել։ Շինարարություն, քաղաքականություն, Արցախի ազատամարտ, բոլոր ուղություններով Գետաշենի առաջի ճոգատներից մենք ենք եղել։ Մեր տղաները իրենց ներկայությունն ունեցած է Թաթուլ Կրպեյանի հետ։ Հիմնական իր ճոգատի կորիզը եղել է Իշխան Մկրտչյան ճոգատը Սարատակի, որը ես այի ձևավորել։ Եվ այսպես շարունակ մենք ունեցել ենք բոլոր ուղություններով։ Եղել ենք քաղաքական բեմի վրա, պայքարել ենք, երբ կուսակցությունը նաև կասեցված էր, ասեմ Հայաստանում առաջի միտինգը, որը տեղի ունեցել ընդդեմ իշխանության վարած քաղաքականության, եղել է Արտիկում։ Այսինքն ձեր պայքարը, ինչպես 30 տարի առաջ, հա, գաղափարական էր, հիմա էլ այդպեսին։ Միշտ հեղափոխական ենք եղել, հեղափոխական չի նշանակում զենքը ձեռքին հեղափոխության, այլ բոլոր ուղություններով, եթե մի դաշտում զենքն էր, մյուս դաշտում քաղաքականն էր, ծրագրերն էր, եւ այս առումով ես օրինակներ եմ բերում, որ հանրապետության մասշտաբով մենք եղել ենք առաջինը, առաջին միտինգը, որը կասեցված կուսակցության այդ անարտարության դեմ տեղի ունեցավ, դա եղել է Արտիկ քաղաքում 95 թվականի փետրվար 18-ին մեծ հանրավակ տեղի ունեցավ, եւ դրանով այն վախի մթնոլորտը, որ օրվա իշխանությունները փորձում են դատելով, ձերբակալելով պարտադրեին, մեր միտինգից հետո լրիվ ուրիշ ընթացք եղավ, եւ նորից մեր տղաները, մեր համակիրները ոտքի ելան եւ պայքարեցին։ Հարուն Մանուկյան, տեսեք, ասում եք այդ անարդարության դեմ պայքարը սկսվել է Արտիկից, այսօր դաշնակցությունը գնում է նոր սկզբի եւ արդարության գաղափարով, կրկին պատրաստ եք մեր մարզից ձեր օրինակով սկսել, այսինքն արդար ընտրություններով հիմք դնել նոր սկզբի։ Առհասարակ իմ մոտ երևի տեսակն է այդպիսին, որ միշտ լինելով նաև իշխանության մեջ, ես միշտ եղել եմ ընդդիմադիր, իշխանությունից դուրս ընդդիմադիր, եւ այս առումով մարդու տեսակն է եւ նաև դաշնակցության տեսակն է, որը գտնում եմ այս իմ առումով նույնացվել է ընդվզող պայքարող, եւ շատ շատերը մարզում գիտեն իմ սկզբունքային կեսվածքը, լինելով առաջի դեմ, նաև շատ հարցերում համաձայն չլինելով առաջի դեմքին հանրապետության, ես իմ տեսակետը պնդել եմ, չնայած շատ դեպքերում չունենալով հաջողություններ, բայց մինչև վերջ սկզբունքը պահել եմ։ Սա էլ դաշնակցականի կեսվածք է, սկզբունք է, որը նաև կուզենայի, որ շատ շատերը ունենային այս առումով, եւ այսօր էլ ասեմ, իրոք այս նոր սկիզբը արդար Հայաստանի կերտման առումով Շիրակի մարզի դաշնակցականներս ավելին ունենք, որովհետև սոցիալապես անապահով մարզերից մեկն է Շիրակի մարզը, բազմաթիվ խնդիրներ ունեցող եւ անարտարության եւ սոցիալ-տնտեսական այս առումով մենք նաեւ կուզենայի լինեի առաջամարտիկներից մեկը, եւ այդ հնարավորությունը մենք ունենք։ Մենք ունենք եւ պետք է պայքարենք, վստահ եմ մենք ունենանք լավ ցուցանիշ, որովհետեւ հանդիպումները ցույց են տալիս, որ եւ համակրանքը կամ մեր հանդեպ, եւ կուսակցության հանդեպ,
Եվ հուսով եմ, որ այդ համակրանքը անկախ այն իրավիճակից, որ այսօր փորձում են տարբեր ձևաչափերով ազդել ընդրողի ազատ քվեարկությանը, կունենանք լավագույն ցուցանիշներից մեկը, ոչ միայն Շիրակի մարզում, նաև հանրապետությունում այս անգամ մենք չենք ունենալու այն 5%-ը, որ ունեցանք 12-ին, կրկնակի ավելանալու է, նույնիսկ եռապատկելու հնարություն ունենք. Կարևորն այն է, որ ձեր կուսակցությունը այս քարոզարշավի ընթացքում եւ առհասարակ նշում է, որ եւ ընդդիմադիր դաշտում եւ իշխանամետ դաշտում դաշնակցությունը միշտ ժողովրդի կողքին է, այսինքն այն ծրագրերը, որոնք առաջ եք քաշել, միշտ ազգակենտրոն են եղել։ Դա նաեւ ընդգծվում էր քարոզարշավի ընթացքում։ Եթե ես նայեմ այս կուսակցությունների քարոզչությանը, ապա շատ պարակտված է, շատ անձնավորված էր եւ մեկ անձի քարոզչություն էր գնում դաշնակցության դեպքում եւ Հայաստանում եւ մեր մարզում մասնավորապես։ Ես տեսնում եմ, որ հանդիպումները մի ամուր կերպով էին, բոլորը ներկա, այսինքն բոլորը պայքարում էին հանուն կուսակցական շահի։ Ճիշտ եմ նկատել։ Ճիշտ եք նկատել, եւ շատ դեպքերում իրոք ասեմ, մենք ունենք նաեւ տեխնազուներ, որոնք խուսափում են իրենց կուսակցության անուն տալու։ Մեր պարագայում հակառակ հպարտությամբ ասվել է այդ, մենք հպարտացել ենք, որ դաշնակցության ցուցակում ենք, դաշնակցության տեխնազուներ ենք, դաշնակցության կուսակցության կոմիտե առաջադրված տեխնազուներ ենք, եւ սա տեսնում ենք որպես դրական։ Հանդիպումների ընթացքում շատ դեպքերում մեզ հակառակ մեղադրում են կոալիցիայի եւ այլն, այսօրվա իրական գնահատական նաեւ կապում են դուք ախր դաշնակցություն լինելով, որտեղ մեր ժողովրդի մեջ միշտ վերջին հույսերը կապում են դաշնակցության հետ, ծայրեր չտալով ժամանակին էլի հույսը կապում են դաշնակցության հետ, եւ ես առումով մեր այն տեսլականը, որ հարցեր ընդդիմության մենակ մեջ լինելով հնարավոր չէր լուծել, նաև շատ դեպքերում ընդրություններից առաջ երևի որևէ կուսակցություն չգնար այդ քայլին, համարելով որ Վարկանիշի իրոք ցածր էր, որտեղ նույն վարչապետի գնահատականը օրվա իշխանությունների եւ իրավիճակի շատ բացասական էր։ Չմոռանանք, այսօրվա վարչապետը ինչ գնահատական տվեց, որ ճայճի մեջ ենք, եւ այս իրականության մեջ դաշնակցությունը կոալիցիա կազմեց, որտեղ մենք խնդիր ունենք, եւ այդ կոալիցիան ինչ տվեց մեզ, տվեց նոր սկիզբ դնելու խորհրդարանական կառավարման այս վիճակը, որ լինելու է ապրիլի 2-ից մենք ունենալու ենք արդեն ոչ թե անձի նախագահի մեկ կառավարման մեխանիզմ, այլ լինելու է պարլամենտական կառավարումը, որտեղ վարչապետն է լինելու երկրի առաջի դեմքը, որը հնդրվելու է պարլամենտի կողմից։ Սա կարևոր է մեր համար, և սա այն նախագիծն էր սահմանադրության բարեփոխման, որ մենք 95 թվականին չունեցանք բավարար քվե, այն ժամանակ Լևոն Տեր-Պետրոսյանի սահմանադրության տարբերակը, որը մինչև որս գործում է, նախագահական այս մոդելն էր, իրենք հաղթեցին։ Հիմա մեզ հաջողվեց լինելով կոալիցիայի մեջ, շատ դեպքերում հաջողություններ ունեցանք, և հիմնական հաջողությունը այս սկիզբն է, սա պետք է ամրապնդենք և շարունակենք զարգացնել։ Ես նաև ասել եմ իմ դժգոհությունը, հուսամ նաև առաջիկա ազգային ժողովը կվերանայի այս տարածքային ցուցակները, ցուցակներից բացի այս, այո, տարածքային ռեյտինգային այս կարգը, ձևը, որը անտունելի է, ոչ թե սա թույլ տվեց, ցանկալի էր, ճիշտ էր, որ բոլոր կուսակցությունները մոռանային անձ, այլ կուսակցության ծրագրի պայքարներ, երկխոսություններ, բանավեզ լիներ ծրագրերի, այլ գնաց ազնավորված և նաև ներկուսակցական մրցակցության, անկախ ամեն ինչից վերազվեց նաև դրան, ուզենաս թե չուզենաս, անուղագի հայտնվում ես այդ դաշտում, Այս լավ է, որ այդ պայքարը ձեր կուսակցության դեպքում չի անցնում թույլատրության շեմը, որովհետև ես չեմ տեսնում, որ անձերը իրար դեմ պայքար են։ Որպես կուսակցություն ունի իր կանոնադրությունը, և ասի առումով դաշնակցականները գիտեն, որ այսօր ոչ թե իրենց համար կյանքի մակարդակը պարլամենտում հայտնվելը, այլ իրենք եկել են ծրագրերի իրականացման գաղափարախոսության համար, արդյունքում ով կլինի այնտեղ, էլ իրականացնելու դաշնակցության ծրագիրը։
Tecus mihokel, haide noi parlamentul, mi-a ganas noi, dar și n-am ce să Ես ամեն դեպքում չեմ հիշում, որ ազգային ժողովում, տարբեր գումարման ազգային ժողովներում 15-16 հոգուց ունեցել եք մինչև 5 հոգանոց ֆրակցիա, բայց դաշնակցականները միշտ մեկ մարդու նման են քվեարկել. Եվ սա նշանակում է, որ կուսակցության ուղին ընտրած ցանկացած անձնական շահից գերադասը ցանկացած անձ ստորադասվում է այս դեպքում, հաշվի առնելով, որ կուսակցության գաղափարը Դաշնակցության մասին է խոսքը, դաշնակցությունը այլ ձև չէր կարող ունենալ, որովհետև մենք կուսակցություն ենք, 127-ամյա կուսակցություն ենք, և կուսակցությունը այն փորձությունն է անցել, և չի եղել անձի կուսակցություն, անձի հետ սպառելով կուսակցությունը լուծարելով, մենք հավաքական պատասխանատվությամբ մեր մարմիններն ենք ղեկավարում, այսօր գերագույն մարմնի անդամները, որի անդամը նաև դուք եք, ես եմ, վաղը 2 տարի հետո կնդրվի նոր ընկերներ, եւ այստեղ եղան չէ անձերը, ովքեր կլինեն, այսօր ընկերներ են, վաղը իրենք չեն ընտրվի, մեկ ուրիշներ, բայց քաղաքական գիծը, մեր ծրագրերը փոփոխությունները չեն ընդարկելու։ Դաշնակցությունը այս ընտրությունները կարևորում է եւս մեկ հանգամանքով, որ սա հիմնադիր խորհրդարան է լինելու եւ տալու է նոր մեկնարկ։ Եվ թերևս կարևորելով ձեր կուսակցության գաղափարն ու այն բոլոր մարդկանց, ովքեր հավատում են կուսակցության գաղափարներին, այստեղ շեշտադրում է կատարվում, թե ում ենք ուղարկելու, պատվիրակելու ազգային ժողով։ Այսօր շատ է շահարկվում, որ այս ընտրություններում, ինչպես նախորդ ընտրություններում, օգտագործում են որոշակի ճնշումներ, վարչական լծակներ, թաղային հեղինակություններ, դերակատարություններ և իհարկե ընտրակաշարքը։ Ձեր կուսակցությունը, ես տեսնում եմ, որ բացի քաղաքական գովազդներից բազմաթիվ սոցիալական հոլովակներ է պատրաստել, որտեղ մեղադրում է կաշարքը, վերջերս հեռուստատեսությամբ կրկին հնարավորություն ունեցա տեսնելու, որ ընտրակաշարքի փոխարեն կա դաշնակցություն, այսինքն այն կուսակցությունը, որը բացառում է այդ երևույթը։ Ինչ է կարծում, այս ընտրակաշարքը հեղինակությունները դերակատարություն կունենան ընտրությունների ելքի վրա։ Միանշանակ, այսօր մենք տեսնում ենք, որ հասարակությունը նաև այսօր ինքն է ներքաշում կուսակցություններին, տեխնադուներին ընտրակաշարք ընդունելու առաջարկությամբ։ Շատ վատ է սա, սա դարձել է մի իրականություն, որի դեմ առնել է պետք։ Ինչեր ճիշտ համամասնական ընդհանրապես ռեյտինգային, եթե չլներ, մենք նաև կխուսափենք սրանից, դա կլներ քարոշության ձևով հանդիպումներ ծրագրերի, երբ անձը արդեն, ինքը դրսևորվում է բնականը, ինչ-որ ճանապարհով հայտնվելու խնդիր, նաև պետք է այդ ֆինանսական միջոցները օգտագործեն։ Ես կարծում եմ, որ սրադեմը առնելով առաջի մեկ խնդիրը 100% համամասնականն է, որը կնպաստի հետագայում ընտրությունների ընդրակաշարք բաժանելով, որտեղ համամասնականի դեպքում ցուցակի որևէ անդամ չի գնա և իր կերպանից կամ չգիտեմ և այլն ընդրակաշարք բաժանելու։ Երբ այստեղ անձերի խնդիրը, անձը ընդրվելու խնդիրը ունի, այստեղ հեշտ է կիրառել և կիրառում են։ Այս առումով ցավոք սրտի մեր մարզում նույնպես կան բազմաթիվ կա և բազմաթիվ է, և այս ասեմ համարում եմ անցողի ետապ, հուսամ, որ հաստատ կլինի փոփոխություններ, և այդ փոփոխություններով նաև կամք է պետք երկրի ղեկավարության, նաև կուսակցությունների համաձայնությամբ ընդհանուր կամքի դրսևորում է պետք, որպեսզի վերասվի սա, որովհետև սա մի չարիք է, որ ազդում է ընդրողների ազատ ընդրության վրա։ Սա մենք իրական պատկերը էլի չենք ունենալու, իրոք այդ կուսակցությունը հայտնվելով այդտեղ կունենա այդ ռեյտինգը։ Շատ դեպքերում այդ դժգոհությունները, որ կուսակցություններից գալիս են, հարց եմ տալիս, եղբայր, իմ հետ զրույցից այսպես ասում ես, ես դժգոհ եմ այս կուսակցությունից, այս կուսակցության վարասք, բայց Պողոսին ձայն եմ տալու, Պողոսին ձայն տալով դու այդ կուսակցության ես քվե տալիս, դժգոհ լինելով հանդերձ, նորից այդ կուսակցությանը դու հնարավորություն ես տալիս, երբ գիտես, որ անձի կուսակցությունը, երբ գիտես, որ անուններ փոխելով հարցեր չեն լուծում, երբ գիտես, որ ունեցանք մենք նաև ժամանակներ, որ 40-50% քվե ունեցող կուսակցությունները, որոնք նաև հայտարարեցին, որ ընդդրված են, ժողովրդին այդ ուժը, քվեները մարսեցին, կորցրեցին, վաճառեցին և արդյունքում տեղ ունեցավ հերթական հիաստապությունը։ Սա կարևոր է հասկանալ, որովհետև Շիրակի մարզը
ինչպես նշեցիք, նաև դուք ընդդիմադիր կեցվածք ունեցող եւ այս ընտրություններին նա ոչ թե ընտրելու է այն ուժին, որը կրկին ընդդիմադիր կարող է ձևանալ եւ խաբել, այլ ինձ թվում է պետք է ընտրի որևէ ուժի, որի հետ կարող է կապել այսօր ապագան։ Հայ հեղափոխական դաշնակցությունը, պարոն Մանուկյան, մեր մարզում ներկայացված է 15 հոգանոց ցուցակով եւ մարդիկ են, ովքեր բնավել նոր չեն այս դաշտում, ունեն անցած քաղաքական ուղի, ունեն անցած ճանապարհ կամ իրենց կենսագրությամբ արդեն հաստատել են իրենց գործունեությունը։ Նրանցից մեկը դուք եք, ով քաղաքական դաշտում իսկապես նոր մարդ չէ եւ ունեցել է ձեռագիր։ Այսօր այդ ամենը օգնում է ձեզ։ Այո։ Մարդիկ շատ դեպքերում իրենք են գնահատում մարդու անցած ճանապարհը իր աշխատած տարիներին, իր ապրած տարիներին, եւ այս առումով իրոք ազդեցություն ունի, եւ ասեմ, որ մենք նաեւ հույս ունենք, որ մեր այն թիմը, որը ձևավորված է 15%, նաեւ իր դրական ազդեցությունը կունենա կուսակցության ընդհանուր թվի վրա մարզում։ Սա դրական եմ համարում, որովհետեւ այսօր մենք ունենք տարբեր ոլորտի ներկայացուցիչներ, մարդիկ, ովքեր ճանաչված են մարզում, մարդիկ, ովքեր մտավորականներ են, ովքեր անցել են ճանապարհ տարբեր ուղություններով, եւ հավաքական առումով մեկը մի քիչ շատ, մեկը մի քիչ քիչ, ընդհանուր առումով մեր քվեն պետք է որ լինի բավարար մարզի կտրվածքով։ Սա տեսնում եմ, որովհետեւ հանդիպումներին այդ տեսլական երևում է, այդ բայերը երևում է։ Պարոն Մանուկյան, նախորդ ընտրություններին, երբ դաշնակցությունը ընդդիմության շարքերում էր, մոտ 6000 ձայն ուներ մեր մարզից, ինչպիսին են ձեր կանխատեսումները, ինչքան քվեք ունենա կուսակցությունը այս ընտրական շրջանում, հաշվի առնելով այն հանգամանքը, որ քարոշչությունը բավականին լայնածավալ է տանում, և դուք գնում եք մեկ գաղափարի հետևից, որի կրողն եք անմիջականորեն եղել։ Ես կրկնակին տեսնում եմ և ասեմ ավելին, որ եթե չլներ այս իրավիճակը, ընդրակաշարքի լծակները եւ այլն, մենք ավելին կունենայինք, որովհետեւ հանդիպումները, երբ այցելում եմ համայնքներում, բացի ջերմությունից բացական որևէ բան չեմ տեսնում, լինում է առողջ քննարկումներ, մարդիկ իրենց խնդիրներն են ներկայացնում եւ շատ դեպքերում հույսը կապում են կուսակցության հետ։ Միակ խնդիրը, որը շատ դեպքերում բացատրելուց հետո մարդիկ ընդունում են, եւ խնդիրը հետեւյալն է, այո, Շիրակի մարզը նշեցիք, որ ընդդիմադիր կեցվածքով միշտ տարբերվել է, ցավ եմ ապրում, որ ընդդիմադիր կեցվածքով այդ քվեները գնացել է, կամ արդյունքում դարձել են զրոներ, սխալ, այդպես ասեմ, շեշտադրումը սխալ ուղղությամբ է եղել, կուզենայի, որ ճիշտ շեշտադրում լիներ, եւ տայնային քաղաքական ուժին, որը իր քվեով միշտ եղել է դերակատար։ Մենք ունեցել ենք 5 պատգամավորներ, բայց եղել են Գշիր ազգային ժողովում մեր խոսքը, մեր նախաձեռնությունները, օրենսդրական նախաձեռնությունները, չեմ ասում բոլորը, բայց եթե վերցնում ես տոկոսային առումով, չկա մի ֆրակցիա, որ մեզ չափ 5 պատգամավորը ունենա նման հաջողություններ։ Ես հիշում եմ, կար օրենսդրական նախաձեռնություն, որին դաշնակցությունը դեմ էր, եւ այնուհետեւ սահմանադրական կարգով այդ փոփոխությունները հանվեցին բազմաթիվ բողոքների ու միտինգների արդյունքում։ Դրա համար մենք տարբերվում ենք, մենք սկզբունքային պայքար ենք մղելու ամեն մեր քվեի համար, մեր ժողովրդի տեսակը, եթե այսօր կարողանանք ավելին ունենանք, ավելի մեծ ֆրակցիա ունենանք, վստահեցնեմ, որ մենք ավելի մեծ հարցեր կլուծենք, եւ այն նոր սկիզբը, որը հիմք ենք դրել, որը հնարավորություն է տալիս նաև ընդդիմությանը դերակատար լինելու վաղվա օրվան, այսինքն մի մասը իշխանություն, ընդդիմությունը կունենա օրենքով ամրագրված վերահսկողական լծակներ, եւ սա կարևորում ենք, կապ չունի այսօր իշխանությունը ով կլինի, ընդդիմությունը որտեղ կլինի, ընդդիմությունը քաղաքական բեմից չի երասվելու։ Նախագահի պարագայում ոնց էր, ով անցավ նախագահ, ընդդիմությունը այդ առաջիկա 4-5 տարին դարձնում էր փոշիացման գործընթաց, նույնիսկ այն մինչև պաշտոններն էլ, եթե նախկինում կային իշխանություն, ազատվում էին տարբեր պատրվակներով, պայմանագրերն են չէին երկայացնում, բայց այս պարագայում արդեն դա չի լինելու, որտեղ ընդդիմությունը ունենալու է լծակ, ունենալու է հնարավորություն քաղաքական բեմի վրա իր պայքարը տանելու, նաև որպես իշխանություն եմ համարում, երբ վերահսկողական լծակ ընդդիմության ձեռքին է լինելու։ Սա էլ է լծակ, եւ սա զսպող լծակ է, որ բերելու է արտարության, բերելու է արտարության եւ նպաստելու է արտագաղթի նվազեցմանը։
Եվ բերելու է շատ հարցերի խնդիրների լուսման, որի հիմքում իհարկե կարծում եմ, որ այս դեպքում արդարությունը եթե լինի եւ ձեր կուսակցության գաղափարության հիմքում, եթե չեմ սխալվում, հենց սոցիալական արդարությունն է, ցանկացած սոցիալական բևեռացություն կհարթվի։ Ընկերական կուսակցություն ենք, հեղափոխական ծրագրերը չեն տնտեսական, որ բերում է, եթե հիմքում չեղավ արտարություն, ուրեմն այդ ծրագրերը ապագա չեն ունենալու։ Շատ դեպքերում մարդիկ արդագաղթ գնում են հենց արտարությունը չտեսնելով այստեղ, հույսերը կորցնում են, երբ արտարություն չկա այստեղ։ Տնտեսական դժվարություններին ավելին են դիմակայում։ Միայն տնտեսական դժվարությունները չէ, որ մարդիկ ողջտեղել են արդագաղթի ճանապարհը։ Ես կասեի ավելին, հիմնական մեխը արտարությունն է։ Եթե արտարության հիմքերը այդ լույսը, թունելի լույսը մարդիկ տեսնեն այստեղ, վստահ եմ արտագաղթը նվազելու է։ Եզրափակելով մեր հաղորդումը, քանզի ընտրությունները մնացել են ընդամենը 2-3 օր ժամանակ, ինչ կմաղթեք դուք շիրակցիներին, ինչ կոչով կդիմեք, որպեսզի ապրիլի 2-ին, երբ մտնեն քվեախուց, կմնա քվեաթերթիկը, ընտրողը եւ իր խիղճը, ինչ է անելու։ Չավադալ այն հորդորներին, որ վերասվում են քվեախուցում բոլոր տեսակի հնարությունները, կուզենամ, որ վստահենք, դուք եք ձեր գրիչը, ձեր հնդրաթերթիկը, ամեն դեպքում ձեր խղճի հանդեպ ճիշտ լինելով, ապական տեսնելու համար ընդրեք այն կուսակցությանը, որը իր անցած ճանապարհով երբևէ չի շեղվել, չի դավաճանել իր ուղին, այլ միշտ գնացել է առաջ, իշա մեր ազգի, մեր պետության, մեր ժողովրդի։ Շնորհակալություն։ Ես հեռուստատի տողին հիշեցնեմ, որ զրուցում էինք ազգային ժողովի պատգամավորի թեկնածու Ռոմիկ Մանուկյանի հետ։ Դաշնակցությունն այսօր առաջարկում է նոր սկիզբ դնել արդարությամբ։ Իսկ արդարությունը իհարկե հնարավոր է արդար ընտրությունների միջոցով, առանց ընտրակաշարքի։ Սա ընտրությունն իրականում ծրագիրն է, կհանդիպենք։